Շնորհակալություն, հրապարակորդ Թամեցեք։ Հրապարակորդ Լիա Սարգսյան, պարոն Փաշինյան, դուք մերթ պարզում եք Հայաստանի Հանրապետության քարտեզը եւ ասում եք, որ սա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է, բայց ասուլիսի ընթացքում հետեւյալ միտքը հնչեցրիք. Չի բացառվում, որ դելիմիտացիայի գործընթացը սկսվի Տավուշի մարզից։ Բանակցային գործընթացում երբեմն եղել է տպավորություն, որ մենք կարող ենք որոշակի իրողություններ հաշվի առնելով տարածքների որոշակի փոխանակումներ անել այն իմաստով, որ չնայած դե յուրե սահմանն այստեղ է, բայց դե ֆակտո իրողությունները նկատի ունենալով ինչ որ փոփոխություններ անենք։ Նման հնարավորությունները մեծ չեն ու կարող են դեֆորմացնել գործընթացը, լրացուցիչ ռիսկեր բերել։ Նաև նշել եք, կոմունիկացիաները ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա ունեցած սահմաններից դուրս են, եթե դուրս են, ուրեմն դրանք պետք է վերակառուցել, որպեսզի դրանք անցնեն Հայաստանի դեյյուրե տարածքով։ Այս հայտարարությունները, որ անում եք, որ մեկտամբանեցիք, նաև պարզում եք Հայաստանի Հանրապետության քարտեզը։ Արդյոք սա չի նշանակում, որ ի վերջո Տավուշի մարզից հանձնվելու են գյուղեր, և այդ որ կոմունիկացիաներն են, որ պայմանավորվածությունների հիման վրա գուցե Հայաստանի սահմաններով չանցնեն և նոր կոմունիկացիաներ կառուցելու անհրաժեշտություն լինի։ Եվ հաջորդ հարցը, պատերազմից հետո, երբ դուք անհրաժեշտություն գտաք գնալ խորհրդարանական արտահերթ ընտրությունների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին չէիք ասել, որ օրինակ թանկացնելու եք տրանսպորտը, որ օրինակ արտագնա աշխատանքի մեկնողներին հարկելու եք, ավելին ասել էիք, որ չեք հարկելու, որ օրինակ Արցախը Ադրբեջան է և վերջ, ավելին ասում էիք, որ դե օկուպացնելու ենք Շուշին և Հադրութը։ Եվ այս համատեքստում արդյոք դուք ձեզ լեգիտիմ ընտրված վարչապետ համարում եք, քանի որ չեք իրականացրել ըստեյության ձեր խոստումները, և անհրաժեշտություն տեսնում եք նոր ընտրությունների գնալու։ Շնորհակալ եմ։ Ես ճիշտ լսեցի, որ դուք ասցիք Տավուշի մարզից նշանակում է արդյոք կամ չի նշանակում արդյոք, որ գյուղեր են հանձնվելու, հա՞։ Ոչ, ես հակառակն եմ ասել եմ, դա անընդունելի և անհետետ խոսակցություն է, որ Տավուշի մարզից որևէ բնակավայր կարող է հանձնվել, դա անհետետ խոսակցություն է, բայց ես շնորհակալ եմ ձեր հարցի համար, որովհետև հիմա էլի ավելի պարզաբանելու անհրաժեշտություն կունենա։ Հիմա երբ որ վերցնում ենք, նստեք, երբ որ վերցնում ենք այս քարտեզը, և այս քարտեզի դեյյուրե տարբերակն էլ կա, սա հասկանալիորեն ուրվագիծ է, և աշխատանքային մակարդակում այս քարտեզը մենք ունենք, և վերցնում ենք այս քարտեզը, տեսնում ենք, որ օրինակ Տավուշի մարզի ճանապարհներ կան, մասնավորապես Ոսկեպար գյուղի հատվածում, որ մեր ունեցած այս գծից, այս սրանից, սա շատ կարևոր է արձանագրել, ոչ թե մենք ստեղ վերցնում ենք, ինչ-որ բան կտրում ենք, ընդ որում այս հատվածն է, այս հատվածն է, մեկն է, լավ սենց բան չանեմ, ոչ թե մենք ստեղ կտրում ենք որևէ բան, այլ ճշգրիտ այս քարտեզի վրա տեսնում ենք, որ օրինակ Ոսկեպար գյուղի հատվածում ճանապարհի մի կտոր այս գիծը հատումա նորից դեյյուրե Հայաստանի գիծը հատումա նորից մտնում է Հայաստանի Հանրապետության տարածք։ Նախկինում քննարկումներում այդպիսի ֆոն կար, որ կարող է այնտեղ որտեղ ճանապարհ կա և այլն, մենք այդ հարցը լուծենք հետևյալ կերպ, ասենք դե այդ ճանապարհի հատվածը պահենք, ուրիշ տեղից համարժեք չափով տանք և այլն և այլն, բայց մենք հետագայում հիմա ես ինքս եկել եմ այն եզրակայության, որ չէ, պետք չի այդպես վարվել, որտեղ դա ստեղծում է լրացուցիչ անորոշություններ, և պետք է փոքր մի քանի կտոր կա, պետք է գնալ այդ ճանապարհները, դուրս է գալիս Հայաստանի այս տարածքից, դե յուրե հայկական խորհրդային սովետական սոցիալիստական հանրապետությունից, այստեղից դուրս է գալիս սենց է մտնում, ոչինչ, մի քիչ կվերակառուցենք այլ կերպ, և ես ուզում եմ ասել, որ արդեն այդ հանձնարարականը տվել եմ, և նաև առաջիկայում պատեհարիթով կգնամ և
ես մեր գյուղերի բնակիչներին կբացատրեմ, թե ինչ եմ մտածում և ինչու եմ այդպես մտածում։ Կարողացա՞ ասել ինչի մասին է խոսքը։ Նախընտրական խոստումների մասով ես դրան մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, եթե շատ կոնկրետ հարց արտահայտ խորհրդանական ընտրությունների մասին, ոչ, ես տենց անհրաժեշտություն չեմ տեսնում։ Գիտեք ինչ, ես խոստումներ եմ տվել և իրականացրել եմ, կան խոստումներ, կան իրավիճակներ, որոնք փոխվել են իրենց բնույթով։ Հիշում եք, բազմաթիվ կամ չեն փոխվել իրենց բնույթով, պարզապես ոչ ամբողջական են մեկնաբանվել։ Հիշում եք այդ քննարկումները տասնյակ ասուլիստների և խորհրդանական քննարկումների վերաբերյալ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին։ Եվ որ ասվում էր, որ մենք խոստացել ենք և չեն կարել ինքնորոշման իրավունքի նկատմամբ հետևողական լինելը։ Մենք ցույց տվեցինք, որ դա բացարձակապես այդպես չի, որտեղ ընդհակառակը մենք գնացել ենք ինքնորոշման իրավունքի հետևից և գնացել հասել ենք 1996 թվականի ԵԱԿ-ի Լիսաբոնի գագաթաժողովին, որի արդյունքներով միջազգային հանրությունը արձանագրել է հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք է որոշվի ինքնորոշման իրավունքի հիման վրա, այսինքն Լեռնային Ղարաբաղը պետք է ստանա բարձր ինքնավարության կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Սա 1996 թվականի դեկտեմբերի, թե նոյեմբերի ԵԱԿ գագաթաժողովի արձանագրումն է։ Սա այն հայտնի դեպքն է, երբ որ Հայաստանը վետո է դրել և մեր մի շարք գործընկերներ այդ տեսանկյունից ոչ առանցինք պես, ասում են, դե Հայաստանը վետո է դրել և դա դե յուրե այդ որոշումը, որը պետք է ԵԱՀԿ բանաձևը ընդունվեր, չի ընդունվել, ճիշտ են ասում, բայց երբ որ Հայաստանը վետո է դրել, դա ի՞նչ նշանակում։ Դա նշանակում է, որ Հայաստանը ԵԱՀԿ-ը միակ, անդամ միակ պետությունն է եղել, որը համաձայն չի եղել այս իմ քիչ առաջ նշած ձևակերպման հետ։ Այս ավարտել, որից հետո մենք վերադարձել ենք, հա, և ԵԱՀԿ-ը, և քանի որ վետո է դրել Հայաստանը, ԵԱԿ-ի երկրները հանձնարել են ԵԱԿ-ի նախագահողին իրենց անունից հանդես գալ հայտարարությամբ և նա հանդես է եկել այս քիչ առաջին նշած հայտարարությամբ, արձանագրելով, որ ԵԱԿ-ը մենակ մի անդամ կա, որ այս դիրքորոշումը չի կիսում։ Եվ այդ երկիրը հասկանալիորեն Հայաստանի Հանրապետությունն է։ Որից հետո մենք եկել ենք, ասել ենք, որ հարգելի գործընկերներ, այս է իրադրությունը և մենք պետք է նշաձողը իջեցնենք։ Որպեսզի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման ընդ որում ես վերջին իմ հարցազրույցում էլ ասացի, մենք ասում ենք ինքնորոշման իրավունքը այս է, ինքնորոշման իրավունքը նշան, ես էլ եմ ասել, դուք էլ եք ասել, բոլորս էլ ասել ենք, ասել ենք, որ ինքնորոշման իրավունքն են, որ Լեռնային Ղարաբաղը պետք է Ադրբեջանի կազմում չլինի։ Մեզ միջազգային հանրությունը ասել է, հարազատներս, հարգելի Հայաստանի Հանրապետություն, մենք ենք ստեղծել այդ ինքնորոշման իրավունքը։ Այսինքն միջազգային հանրությունն է, չէ՞ ստեղծել այդ ինքնորոշման իրավունքը։ Եվ մենք հիմա ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հարցի համատեքստում դա նշանակում է հետևյալը։ Մենք ասել ենք, չէ, մենք դրա այդ համաձայն չենք, ես էլ եմ ասել, չէ, դրա այդ համաձայն չենք, հետո հասկացել եմ, որ դա չի կարող այդ ճանապարհը շարունակվել և առաջարկել եմ,
Ասել եմ եկեք նշաձողը իջեցնենք եւ մենք Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի շուրջ կոնսոլիդացիա կապահովենք։ Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերները, խորհրդարանը, բոլոր օղակները հակադրվել են այս դիրքորոշմանը, ասել են չէ։ Մենք համաձայն չենք դրան, մենք ընդհակառակը մի բան էլ նշաձողը բարձրացնում ենք կամ չենք իջեցնում, որից հետո եղել է այն, ինչ որ եղել է։ Եվ հետևաբար ոչ, ես արտահերտ ընտրության անհրաժեշտություն չեմ տեսնում։ Շնորհակալություն, Ֆակտոր TV, Նարեկ Կիրակոսյան։ Շնորհակալություն։